Լուսինե Թոմասյանը սոցցանցերում բավականին ակտիվ է եւ հաճախ է իր հետեւորդների հետ կիսվում ընտանեկան կյանքի ուրախ պահերով։ Հերթական անգամ առաջարկել է իրեն հարցեր ուղղել, որոնք բավականին տարատեսակ են եղել ու վերաբերվել են կյանքի տարբեր կողմերին։ Ինչ վերաբերվում է արտաքին փոփոխություններին, Լուսինեն գրել է, շուրթերս բնական են ու երբեք որևէ ֆիլլեր կամ բոտեքս չեմ արել։ Կշռում եմ 56 կիլոգրամ, իսկ հասակս 1 մ 79 սանտիմետր է։ Գեղեցիկ կազմվածքը հիմնականում գենետիկայի արդյունք է, իմ դեպքում նաև մարզվելն ու ճիշտ սնվելն է օգնում։ Մաշկի խնամքյան փոխարինելի ապրանքներն ինձ համար խոնավեցնողն է ցերեկային եւ գիշերային աչքերի շուրջ մաշկի համար, արևապաշտպանը եւ բազմաֆունկցիոնալ լասիոնները։ Ինչ վերաբերվել է երեխաներին, վերջինս ասել է, բնական ճանապարհով եմ ծննդաբերել բալիկներից, երկուսին էլ կերակրել եմ երեք ամիս, դա շատ կարևոր է եւ մոր եւ նորածնի համար։ Գյուղության ընթացքում բժշկի թույլատվությամբ ճամփորդել եմ, մտավախություններ չկային։ Դեռ բալիկի չեմ սպասում, երրորդ երեխայի մասին առայժմ չեմ մտածում։ Հիպոթետիկորեն այո, լավ կլիներ, բայց դեռ պատրաստ չեմ։ Մասնագիտության հարցում երեխաներին միշտ կօգնեմ խորհուրդներով, բայց երբեք չեմ ստիպի կամ էլ պարտադրի։ Երեխաներս բոլոր պատվաստումները ստացել են, բայց դա այն հարցը չէ, որ ինչ որ մեկը ձեզ պետք է խորհուրդներ տա։ Ես արել եմ, քանի որ դա պարտադիր է։ Ինչ վերաբերվում է նախասիրություններին, ասված է, ամենակարևորն ինձ համար երջանիկ ու ինքնաբավ զգալն է։ Սիրելի գիրքս Սելինջների Տարեկանի Արտում Անդունդի Եզրինն է։ Անկեղծ ասած, ես միշտ տանը պատրաստում եմ, քանի որ պետք է։ Աճուկ եմ ստանում տունը հավաքելուց, մաքրելուց, դասավորելուց։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։